Բարի երեկո։ Այսօր բացահայտում հաղորդաշարն անդրադառնալու է ազգային անվտանգության ծառայության կողմից մեզ դրամադրված արդեն գախնազերծված արխիվային մի պատմության։ Պատմությունը մենք կբացահայտենք, ինչպես նաև կներկայացնենք այն աշխատանքը, որ ժամանակին տարել է Վետանգության կոմիտեն մաքսանայգության, հանցագործության և այլ օրինազանցությունների դեմ պայքարելու համար։ Ազգային անվտանգության ծառայության արխիվում պահվում են հսկայական քանակությամբ թղթապանակներ, որոնցից յուրաքանչյուրի մեջ օրինազանցության փաստեր պարունակող պատմություններ են։ Թղթապանակների վրա գրված են այն մարդկանց անունները, որոնք մեղադրվել են այդ օրինազանցությունների մեջ և մերկացվելով Պետավտանգության կոմիտեի աշխատակիցների կողմից դատապարտվել են ազատազրկման։ Բացենք հերթական գախնազերծված թղթապանակը։ Շատերս դեռ հիշում ենք, որ խորհրդային միության տարիներին երթվում է խորհրդային քաղաքացու համար ստեղծվում էին կյանքի լավագույն պայմանները, արտասահման հասնելու ձգտումը նույնքան մեծ էր, որքան այսօր։ Խորհրդային միության տարիներին Ամերիկան դարձել էր այն երկիրը, ուր մարդը կարող էր լիարժեքորեն իրեն դրսևորել։ Սևամորթ գեղեցկուհիները, առագաստանավերն ու լողափերը, սուրճի և արևադարձային պտուղների գայթակղիչ համն ու հոտը Չարլստոնն ու վերջապես ազատության զգացումը։ Ահա թե ինչ էր սպասվում այն մարդում, որի ոտքը վերջապես ընկնում էր Ամերիկա։ Սա մեր պատմության նախաբանն էր, իսկ գլխավոր հերոսները երկուսն են, որոնք սակայն մի ամբողջ հասարակություն են ներկայացնում։ Ահա թե ինչպես կարելի է բնորոշել այդ հասարակությունը։ Ապրելով խորհրդային միությունում, ծննդավայրի թե ճակատագրի վերևով, նրանք իրենց կյանքի ընթացքում այն ժամանակների համար կարողացել են հսկայական գումար կուտակել։ Իսկ եթե այսօրվա օրենքներով նայենք, ապա սեփական քրտինքով և օրինական ճանապարհով։ Ահա այդ հասարակության մի ներկայացուցիչ էլ մեր պատմության հերոսն է՝ Մարտին Մարտիրոսյանը, որը այն ժամանակ 51 տարեկան էր։ Ժամանակին նա հասցրել էր երկու բարձրագույն կրթություն ստանալ՝ իրավաբանական և տնտեսագիտական, իսկ իր գիտելիքները գործնականում կիրառելու համար բազմաթիվ բնագավառներ էր ընտրել, որոնք բոլորովին կապ չունեին իր մասնագիտական գիտելիքների հետ։ Հետագայում փոխելով իր աշխատանքի թե բնույթը, թե աշխատավայրը, վերջնական հանգրվան գտնում է Երևանի ոսկու և անտիկվարային իրերի 11/13 խանութում, որտեղ մինչև 1978 թվականը աշխատում է որպես խանութի վարիչ։ Մարտիրոսյանը իրեն կարողանում է դրսևորել ինչպես որ հարկն է, այդ է վկայում նրա աշխատանքային բնութագիրը, ուր նշվում է, որ խանութում նրա աշխատած ժամանակաշրջանում կոմիսիոնը սիստեմատիկորեն կատարել է իր ապրանքաշրջանառության պլանները։ Աշխատանքի բերումով նա բավականին հաջող գործ էր անում, այնպես որ որոշ ժամանակ անց նրա մոտ արդեն մի կլորիկ գումար էր հավաքվել։ Բայց Մարտիրոսյանը այնքան էլ միամիտ չէր, և թղթադրամը արժեքավոր իրերի էր վերածում, իր խանութից բավականին մատչելի գներով ձեռք բերելով արժեքավոր և անգամ թանկարժեք իրեր։ Մարտիրոսյանը խորհրդային միության ընդհատակ միլիոնատերերից մեկն էր, որը սակայն օգտվում էր միևնույն խանութներից, խմում էր նույն արժողությամբ գարեջուր, օգտվում էր հասարակական տրանսպորտից, ինչպես օրինական աշխատավարձով ապրող օրինապահ խորհրդային քաղաքացի։ Այսպիսին էր նա այն մարդկանց համար, ովքեր չէին ճանաչում Մարտիրոսյանին մոտիկից, իսկ ահա բարեկամներն ու հարազատները նրան գիտեին որպես ունևոր և բավականին ձեռնփակ մարդ, քանի որ մեծ հարստություն ունենալով հանդերձ Մարտիրոսյանը միշտ չէ, որ հասնում էր նրանց օգնության։ Սեփական երկու երեխաները հոր հետ չէին բնակվում, նրանք իրենց մոր հետ ապրում էին հայրական տանը, իսկ Մարտիրոսյանը իր երկրորդ բնակարանում էր հանգրվանել։ Բայց Մարտիրոսյանի ավագ որդին վաղուց հեռացել էր Հայաստանից և իր ընտանիքով բնակություն էր հաստատել Ֆրանսիայում։ Բացի որդուց Մարտին արտասահմանում բարեկամներ ուներ, որոնք ժամանակ առ ժամանակ համոզում էին նրան ընտանիքով արտագաղթել իրենց մոտ։ Կյանքի հանգամանքների բերումով մի օր էլ Մարտիրոսյանը ընտանիքով արտասահման մեկնելու և այնտեղ հաստատվելու վճռական որոշում է կայացնում։ Բայց ահա իր կուտակած հարստությունը Մարտիրոսյանի համար մեծ մտահոգություն էր, քանի որ այդ քանակությամբ և այդ արժեքի իրերը Հայաստանից դուրս հանելը մաքսանենկություն էր համարվում, որի համար Մարտիրոսյանը ոչ թե արտասահման, այլ ամենահեռու գաղութ կարող էր ուղևորվել։ Բայց իմաստն էլ չկար դատարկաձեռն հայտնվել դրսում։ Ամերիկան Ամերիկա էր միայն հարուստների համար։ Գնալ չգնալու որոշումը կայացնելը նրա համար դարձել էր ամենօրյա մտածմունքների առարկա։ Այդ մասին նա տեղեկացրել էր նաև Ֆրանսիայում ապրող իր որդուն, Կարենին։ Կարենը մտահոգվելով ծնողի հոգեկան վիճակով խորհուրդ էր տվել, որը դեռ չշտապել և որևէ որոշում չկայացնել, մինչև ինքը մի բան չմտածի։
Այստեղ ահա սկսվում է մեր պատմության մյուս հերոսի Բոդիսականը։ Աբրահամ Մելիքսեթյանը ընտանիքով տեղափոխվել էր Լոս Անջելես մշտական բնակության։ Այստեղ նա անտիկվարային իրերի փոքրիկ խանութ էր բացել, որտեղ վաճառում էր հնաոճ իրեր եւ զարդեր։ Իսկ խորհրդային միության մասին հիշեցնող միակ բանը իր խանութի անունն է՝ Սանկտ Պետերբուրգ։ Եթե չհաշվենք այն հանգամանքը, որ Հայաստանում դեռևս մնացել էին ծնողները, որոնք նույնպես պատրաստվում էին միանալ որդուն, բայց նրանց ուղևորությունը ձգձգվում էր՝ մտահոգություն պատճառելով որդուն։ Ու մի օր էլ որդին որոշում է գալ Հայաստան եւ անձամբ զբաղվել ծնողներին իր մոտ տեղափոխելու հարցով։ 1980 թվականի գարունն էր։ Մարտ ամսին տեղի ունեցավ մի դեպք, որ արագացրեց Մելիքսեթյանի Հայաստան ժամանելը։ Նա հանդիպեց իր ծանոթի որդուն, որը ժամանել էր Փարիզից եւ հանգրվանել Լոս Անջելեսում ապրող իր մորաքրոջ տանը։ Հենց այստեղ էլ նրանք ծանոթացան։ Դա Մարտին Մարտիրոսյանի որդին էր, Կարեն Մարտիրոսյանը։ Իմանալով, որ Աբրամը պատրաստվում է մեկնել Հայաստան, նա հայտնում է, որ ինքն էլ նման մտադրություն ունի։ Մտածելով, որ հարկ չկա ձգձգել ուղևորությունը, Մելիքսեթյանը եւ Մարտիրոսյանը հապճեպ կազմակերպում են իրենց ուղևորությունը եւ մի քանի օրից հետո արդեն խորհրդային միություն ունեն։ Կարենը հորը ծանոթացնում է Աբրամի հետ, որին արդեն մտերմիկ աբու էր դիմում։ Ի զարմանս Մելիքսեթյանի, Մարտիրոսյանների ընտանիքը նրան կասկածելի ջերմությամբ ընդունեց։ Անգամ պատրաստակամություն հայտնեց նրան հյուրընկալել իրենց տանը, առանց որևէ նյութական ակնկալիքի։ Նվերները, խնջույքների սեղանները, որոնք հաճախակի վերջանում էին ռեստորաններում, բարեկամների տներով այցելություններն ու սիրաշահումները շուտով պտտեցրին աբուի գլուխը։ Նա այդ մարդկանց սկսել էր իր հարազատների նման ընդունել, վստահելով ու կիսվելով ամեն ինչում։ Նա Մարտինին պատմեց անգամ, որ մայրը Բեյրութում ապրող իր ծնողների մահից հետո ժառանգություն էր ստացել որոշ իրեր, բայց քանի որ ժառանգված գորգերը կիսաթանկարժեք ու թանկարժեք իրերն ու զարդերը ավելի թանկնով կարող էին վաճառվել արտասահմանում, Մելիքսեթյանը մտադիր էր դրանք իր հետ տանել Լոս Անջելես եւ այնտեղ վաճառել։ Մելիքսեթյանի ժառանգական իրերի մեջ մտնող ձեռագործ գորգերը ոսկյա զարդերն ու արծաթեղենը սահման անցնելու համար մաքսատան վարչության հատուկ թույլտվություն էր պետք, ինչը Մելիքսեթյանը դեռ չէր ստացել։ Նա այդ խնդրանքով դիմել էր մաքսատան վարչությանը եւ այնտեղից ինչ-որ փաստաթուղթ էր ստացել, որի բովանդակությունից ոչինչ չէր հասկանում։ Ուստի խնդրում է Մարտինին օգնել իրեն այդ թղթերից գլուխ հանել։ Մարտիրոսյանը, որպես գործի լավ գիտակ, հանձն է առնում անձամբ ծանոթանալ դրանց եւ օգնել ընկերոջը այդ հարցում։ Փաստաթղթերի հետ ամեն ինչ կարգին էր։ Վարչությունը իր թույլտվությունը տալիս էր ժառանգությունը արտասահման տեղափոխելու համար, բայց հատուկ փաստաթուղթ դրանց քանակի եւ տեսակի վերաբերյալ չէր ներկայացրել։ Եվ իրոք, համաձայն այդ փաստաթղթի մաքսային վարչությունը չէր մերժել Մելիքսեթյանի խնդրանքը տատու ճառանգված որոշ իրեր արտասահման տեղափոխելու համար, բայց փաստաթղթում հատուկ չէր նշվել, թե ինչ իրեր էին թույլատրվում սահման անցկացնել։ Այդ հարցը պետք է որոշվեր տեղում մաքսատան ստուգումների ժամանակ, եւ այն իրերը, որոնք թույլատրվեր անցկացնել սահմանը, Մելիքսեթյանը կարող էր վերցնել իր հետ, իսկ արգելվածները նա պետք է թողներ հարազատների մոտ։ Ճիշտ ընտրելով ժամանակը, երբ Մելիքսեթյանը ցնցում էր ուրախության մեջ, Մարտիրոսյանը խնդրում է նրան օգնել իր որդուն որոշ արժեքավոր իրեր սահման անցկացնելու համար։ Եղած ընդամենը մի քանի կտոր արծաթյա էմալապատ իրեր էին, որոնց համար չարժեր հատուկ փաստաթղթել ձևակերպել։ Իսկ դրա փոխարեն Մարտինը ընկերոջը խոստանում է լավության տակից դուրս գալու համար մեծ վարձատրություն տալ։ Որպես համաձայնության նշան, սրտակից բարեկամները իրար ամուր ձեռք են սեղմում եւ պայմանավորվում հետագա անելիքների մասին։ Հաջորդ օրը Մարտիրոսյանը Մելիքսեթյանին է հանձնում մի փոքրիկ ճամպրուկ, որի մեջ գտնվում էին արծաթյա արժեքավոր իրերը։ Ահա այդ ճամպրուկը միջի պարունակությամբ Մելիքսեթյանը պետք է տեղափոխեր Լոս Անջելես։ Բացի այդ, Մարտինը աբոյին խնդրում է հետը վերցնել նաև իրեն պատկանող մի սրբապատկեր, որը ներկայացնում է որպես ընտանեկան թալիսման։ Համարելով, որ Հայաստանում իր առաքելությունն արդեն ավարտվել էր, աբոն որոշում է մեկնել Միացյալ Նահանգներ իր գործերն այնտեղ կարգի բերելու համար։ Մելիքսեթյանը եւ Մարտիրոսյանի որդին Կարենը Լոս Անջելեսային ուղևորվելու միջերկրական ծովով Օդեսայի նավահանգստից։ Ջերմանավը նավահանգստից դուրս էր գալու ապրիլի 26-ին։ Տղաները Օդեսայ են ժամանել մեկ օր շուտ եւ տեղավորվել հյուրանոցում։ Որդուն ճանապարհելու համար Օդեսայի ժամանել նաեւ Մարտիրոսյանը։ Մելիքսեթյանը միայն Օդեսայում հասկացավ, թե ինչ մեծ պատասխանատվություն էր վերցրել իր վրա։ Գիշերը շատ անհանգիստ անցկացրեց։ Անգամ չփորձեց էլ պարկել անկողնը։ Անհանգիստ քայլում էր սենյակում, փորձում ինչ-որ հաշվարկներ անել մտքում, վերլուծում էր վերջին մի քանի օրվա մեջ տեղի ունեցած իրադարձությունները, թե Մարտիրոսյանի հետ ծանոթանալու հանգամանքը, թե տատիկի ժառանգությունը, որ պետք է սահման անցկացներ, թե ձերքի տակ եղած փաստաթղթերը, որոնց ինքը այնուամենայնիվ չէր վստահում, մտահոգիչ էին։
Մտածմունքների մեջ նա անգամ չնկատեց, թե ինչպես ոտքով դիպավ մարճակալի մոտ դրված իր ճամպրուկին, որը դեռ չէր հասցրել փակել։ Կիսաբաց ճամպրուկի միջից 4 շիշ կոնյակներ են երևում։ Հանկարծ հիշեց, որ երեկոյան դրանք իր ճամպրուկի մեջ էր տեղավորել Մարտինը, առանց իր թույլտվության, բայց հետո զգուշացրել էր իրեն, նշելով, որ այդ կոնյակներից երկուսը նույնպես սահման անցնելուն պես պետք է հանձնվեին Կարենին, իսկ մյուս երկուսը նա պետք է իրեն պահել որպես նվեր։ Երախտապարտ ճպիտ հայտնվեց Մելիքսեթյանի դեմքին։ Հոգատարությամբ կոնյակի շշերը փաթաթեց սպիտակ եղենի մեջ և տեղադրեց իր ձեռքից անրոցում, սրբապատկերը տեղադրեց գորգերի մեջ ու փակեց ճամպրուկը։ Արդեն լուսանում էր, հարկավոր էր հավաքվել ու պատրաստվել մաքսային ստուգմանը։ Կարենը հանգիստ խղճով և օրինական ուղևերով բարձրացավ նավ, ուր մի քանի ժամից հետո նրան պետք է միանալ նաև Աբուն։ Ահա թե ում համար էր մտահոգ Մարտիրոսյան Մարտինը։ Նրա անցնել չանցնելուց էր կախված իր լինել չլինելու հարցը։ Նա լավ գիտեր, թե ինչ կարող է սպասվել իրեն այն դեպքում, եթե հանկարծ Մելիքսեթյանը բռնվեր ու մատներ իրեն։ Ըստ ՀՍՀ քրեական օրենսգրքի 73-րդ հոդվածի ապրանքների եւ այլ արժեքների պետական սահման ապօրինի ձևով անցկացնելու, այսինքն մաքսանայգության համար, նախատեսվում էր քրեական եւ վարչական պատասխանատվություն։ Քրեական օրենսգրքով սահմանվում էր ազատազրկում 3-ից 10 տարի ժամանակով, ինչպես նաեւ գույքի բռնագրավումով եւ աքսորով 2-ից 5 տարի ժամկետով կամ էլ առանց աքսորի։ Այսպիսին կարող էր լինել այս պատմության վերջաբանը եւ այն էլ լավագույն դեպքում։ Հետևենք դեպքերի ընթացքին։ Կարենին նավ բարձրանալուց 2-3 ժամ հետո մաքսային ստուգում պետք է անցներ Մելիքսեթյանը։ Հետաձգել է հատուկ նպատակ էր հետապնդում, որքան ուշացվեր ստուգումը, այնքան կմոտենար մեկնելու ժամը։ Դա պատճառ կլիներ, որ մաքսատան աշխատակիցները ավելի արագ ու մակերեսորեն անցկացնեին ուղեբեռերի զննումները։ Այդ ժամանակ գուցե հաջողվեր առանց որևէ միջադեպի և փորձության անցնել սահմանը։ Մելիքսեթյանը լինելու էր մաքսատան ստուգումներն անցնող վերջին ուղևորների շարքում, բայց այդ փաստը նրան ոչ թե օգնելու էր, այլ դառնալու էր ճակատագրական։ Մաքսային զննության ավարտից մի քանի րոպե առաջ դահլիճ մտավ ուղևորներից մեկը և ուղվեց դեպի համար մեկ զննման համալիրը, որտեղ այդ ժամանակ աշխատում էի ես։ Ես ուշադրություն դարձրեցի այն բանի վրա, որ երբ Մելիքսեթյանը ինձ մեկնեց իր փաստաթղթերը, ձեռքերը դողում էին, իսկ դեմքը գունատ էր։ Նրա տեսքից դատելով կարելի էր մտածել, որ նա շատ հիվանդ էր, հայացքը անվճռական էր և վախեցած։ Այս հանգամանքը կասկած է առաջացնում մաքսատան աշխատակիցների մոտ, ինչն էլ պատճառ է հանդիսանում, որ Մելիքսեթյանին ավելի մանրամասն զննեն։ Զննման սեղանի վրա բացելով Մելիքսեթյանի ճամպրուկը, մաքսատան աշխատակիցը այնտեղից հանեց սավանով փաթաթված գորգը և գցեց հատակին, հետո հանեց մյուս երկու գորգերը։ Վերջին գորգի մեջ նա հայտնաբերեց ճակատագրական սրբապատկերը, բայց աշխատակիցը փորձառու աչքով զննելով հասկացավ, որ դա այնքան էլ մեծ արժեք չէր ներկայացնում իրենից և դրա փոխադրումը դժվար օրենքի խախտում լիներ, այնպես որ սրբապատկերը կասկած չառաջացրեց աշխատակիցների մոտ։ Մաքսատան աշխատակիցներին հեռվից հետևող Մարտիրոսյանը փոքր ինչ թեթևացած շունչ քաշեց, ժպիտի նման ինչ-որ ծամադրություն հայտնվեց նրա դեմքին, բայց նրա ժպիտը շուտով վերացավ, տեղի տալով դեմքին մկանների անհանգիստ շարժումներին։ Նրա անհանգստության պատճառը կոնյակի 4 շշերի հայտնաբերումն էր։ Մաքսային զննողներից մեկը սկսեց ուշադիր ու մանրակրկիտ ուսումնասիրել այդ շշերից երկուսը։ Մինչ այդ ես երբևէ չէի տեսել, որ հայկական կոնյակների շշերի վրա նման խցաններ դրվեին, դա կասկածելի թվաց ինձ։ Խցանները սպիտակ էին և նախատեսվածից ավելի բարձր, 5 սանտիմետր բարձրությամբ։ Խցանի վերին մասում նկատեցի փոքրիկ անցք, որտեղից դեղին գույնի նրբաթի թեղ էր երևում։ Բացելով այդ խցանները, ես սկսեցի ամենայն մանրամասնությամբ զննել դրանք։ Այդ երկու խցանների մեջ տեղադրված էին արդեն սովորական խցանները, սպիտակ պլաստմասից։ Այդ խցաններից յուրաքանչյուրի սնամեջ ծայրերը շրջագծով կարված էին սպիտակ թելով, իսկ խցանները ծածկված էին պոլիեթիլինե կլոր փականներով։ Երբ դրանք հանեցի խցանների միջից, պարզվեց դրանց տակ սպիտակ թափանցիկ քարեր էին թաքցված։ Երկու խցանների միջից հայտնաբերվեցին 231 հատ թափանցիկ նստակերտ քարեր։ Փորձաքննության արդյունքում պարզվեց, որ դրանք ադամանդներ են և բավականին թանկարժեք։ Մելիքսեթյանի բոլոր իրերը հանգամանորեն զննելուց հետո աստիճանաբար իհայտ եկան այնպիսի արժեքավոր իրեր, որոնք Մելիքսեթյանը չէր հայտարարագրել և փորձում էր սահման անցկացնել անօրինական ձևով։
Հանկարծ նորից աշխատակիցների ձեռքի տակ ընկավ աստվածասնի սրբապատկերը։ Աշխատակիցներից մեկի մոտ այն կասկած առաջացրեց։ Ստուգելով այդ նկարը, ռենտգեն սարքավորումով հայտնաբերվեց, որ այնտեղ թաքստոց էր սարքվել։ Ստուգման ժամանակ այդ պահատեղում հայտնաբերվեցին թանկարժեք և կիսաթանկարժեք քարեր, ոսկյա և պլատինե զարդեր։ Մելիքսեթյանը այլալված էր։ Նա չէր հասկանում, թե ինչ է կատարվում, համենայն դեպս այդպես էր ցույց տալիս։ Այն հարցին, թե ում էին պատկանում բոլոր այդ իրերը, նա առանց երկար բարակ մտածելու պատասխանել էր, որ դրանք իրենն են։ Թե ինչ նկատառումներով էր Մելիքսեթյանը ամբողջ մեղքը վերցրել իր վրա, այդպես էլ կմնա անհայտ։ Նա հետագայում կպատճառաբանի, թե շփոթված լինելու պատճառով չի հասկացել, թե ինչ է ասում։ Բայց կարելի է նաև մտածել, որ Մելիքսեթյանը ուղղակի չի կողմնորոշվել պատասխանի ընտրության հարցում, այս դեպքում մտածելով, թե ինչ պատասխան տա, որի պատճառով ինքը հետագայում շատ չտուժի։ Ինչևէ, ավելի ուշ պաշտոնական հարցակնության ժամանակ Մելիքսեթյանը բոլորովին այլ բան պատմեց։ Առաջին պաշտոնական հարցակնության ժամանակ Մելիքսեթյանը խոստովանեց, որ ինքը ամենևին էլ տեղյակ չի եղել թաքստոցների և դրանց մեջ թաքցված թանկարժեք իրերի մասին։ Նա միանգամից ամբողջ մեղքը բարդեց Մարտիրոսյան Մարտինի վրա, ասելով, որ այդ իրերը պատկանում են նրան և նա էլ իրեն խնդրել է դրանք սահման անցկացնել և արդեն արտասահմանում հանձնել իր որդուն։ Սա հարցակնության տվյալներով, իսկ տարական տրամաբանությամբ կարելի է դեպքերը այլ ընթացքով դասավորել։ Օրինակ, կարելի է մտածել, որ Մելիքսեթյանը լավ էլ տեղյակ էր եղել իր ձեռքի տակ եղած արժեքների մասին և մոտավոր կռահել էր, թե բռնվելու դեպքում իր հետ ինչ կարող էր պատահել։ Գուցե հենց դրանով էլ բացատրվում է նրա հոգեվիճակը, երբ մոտեցել էր Մաքսային զննման սեղանին։ Սիրտն ընկած վախնել մատնել էր իրեն, իսկ ինքը մատնեց հետո իր գործընկերոջը։ Մինչ այդ Մաքսատան մոտակայքում դարանակալած Մարտիրոսյանը, հասկանալով, որ իր ծրագիրը ձախողվել էր, դիմում է փախուստի և տուն վերադառնալու փոխարեն ապաստան է գտնում Վրաստանի մայրաքաղաքում իր հեռավոր ծանոթի տանը։ Կուզեի անդրադառնալ ևս մեկ կարևոր փաստի։ Համաձայն բերված փաստերի, Մելիքսեթյանը Մաքսատան մոտ մանրամասն զննման ենթարկվեց զուտ իր կասկածելի վարքագծի պատճառով։ Բայց եկեք միամիտ չլինենք և փոքրինչ տրամաբանենք։ Խորհրդային համակարգը խիստ հետևում էր, որպեսզի դրսից իր սահմանը ներխուժած ամեն ոք մանրամասնորեն ստուգվեր նրա ինքնությունը պարզելու համար։ Դա արվում էր չափազանց զգուշ և ուժ գաղտնի։ Այդպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան ժամանած Մարտիրոսյան Կարենը և Մելիքսեթյան Աբրամը հայտնվում են Պետահնդագության կոմիտեի աշխատակիցների ուշադրության կենտրոնում։ Միանգամից նրանց մասին տեղեկություններ են հավաքվում։ Ուժ գաղտնի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվող ԽՍՀՄ դեսպանատանը ԽՍՀՄ Պետահնդագության կոմիտեի կողմից խնդրանքով պարզել սույն թվականի ապրիլի 3-ին Մոսկվա, իսկ այնտեղից էլ Հայաստան ժամանած Կարեն Մարտինի Մարտիրոսյանի և Աբրամ Ռուբենի Մելիքսեթյանի ժամանելու բուն նպատակը։ Ուժ գաղտնի։ ԽՍՀՄ Պետահնդագության կոմիտեին ԱՄՆ-ում ԽՍՀՄ դեսպանատան կողմից։ Կարեն Մարտինի Մարտիրոսյանը և Աբրամ Ռուբենի Մելիքսեթյանը սույն թվականի ապրիլի 3-ին Հայաստան են ժամանել որպես զբոսաշրջիկներ, Հայաստանում ապրող հարազատներին այցելելու նպատակով։ Այնուամենայնիվ, այս պարզաբանումները ապահովության երաշխիք չեն ծառայել Պետահնդագության աշխատակիցների համար, երբ վստահ կարող ենք մտածել, որ Հայաստանում գտնված ողջ ժամանակահատվածում նրանց ամեն մի քայլը վերահսկվել է։ Անշուշտ Մաքսատանը կատարված մանրամասն զննման պատճառներից հիմնականը այն էր, որ Կարենը և Մարտինը նշանակետի տակ էին։ Արդեն մթնշաղ էր, երբ Օդեսայի նավահանգստից ջերմանավը մեկնեց, բայց առանց Մելիքսեթյանի։ Նրան ձերբակալեցին։ Մինչ Մելիքսեթյանը վանդակաճաղերի ետևում սպասում էր դատու դատաստանի, Մարտիրոսյանը շրջում էր ազատության մեջ։ Իսկ որպիսի այդ ազատությունը ապահովագրեր, չգիտես որտեղից հայթայթել էր ոմն քաղաքացի Հրաչյա Վարդգեսի Գործունյանի անձնագիրը, որի միջից փոկելով վերջինիս լուսանկարը փակցրել էր իրենը և մեծ հնարամտությամբ ձվի կճեպի օգնությամբ լուսանկարի վրայից իր նկարի վրա էր փոխանցել նաև կնիքը։ Արդեն նոր անունով Մելիքսեթյանը բավականին երկար ժամանակ շրջում է լայնատարած խորհրդային միությունով։ Դեկտեմբերի 12-ին Մելիքսեթյանին հայտնաբերում և ձերբակալում են Թիֆլիսի իր ծանոթի տանը։ Պետահնդագության աշխատակիցների հմուտ հետաքննչական աշխատանքների արդյունքում էլ Մարտիրոսյանի բարեկամների տներից հայտնաբերվում և արգրավում են այնպիսի արժեքավոր իրեր, թանկարժեք քարեր և զարդեր, որոնք իմի բերելով կարելի է մտածել, թե Մարտիրոսյանը մի ամբողջ թանգարան էր կողոպտել։
Բարեկամներից յուրաքանչյուրն էլ իր լավության դուման էր ներդրել այդ գործի մեջ, հանցն առնելով նրա ունեցվածքի ինչ-որ մասը ժամանակավորապես թաքցնել իրենց տանը։ Այսպիսով Մարտիրոսյանի ունեցվածքը արգրաված էր, իսկ իրեն էլ դատարանի առաջ կանգնելու փորձություն էր սպասվում։ Հետաքրքիր է, որ բոլոր հարցակնությունների ժամանակ Մարտիրոսյանը հրաժարվել է պատասխանել հարցերին, պահանջելով իր վրայից հանել քրեական պատասխանատվությունը, պատճառաբանելով, որ ինքը առաջին անգամ էր տեսնում Մելիքսեթյանի մոտից հայտնաբերված զարդերն ու իրերը, իսկ Մելիքսեթյանը իրեն ուղղակի զրպարտում է։ Այն հարցին, թե նշված իրերը, եթե իրենը չէին, հապա ինչու էր նա փախուստի դիմում և թաքնվում քննչական օրգաններից և այն էլ կեղծ փաստաթղթերով, Ամբաստանյանը ասել է, թե ինքը, կասկածելով, որ Մելիքսեթյանը կարող էր ողջ մեղքը իր վրա բարդել պատասխանատվությունից խուսափելու համար, կանանավորվելուց խույս տալու նպատակով փախել էր և թաքնվել, մինչև ճշմարտությունը ջրի երես դուրս կգար, թե այս մարդկացից ով էր քիչ թե շատ ճշմարտությանը մոտ ցուցմունքներ տվել, թողնում ենք ձեր դատին։ Իսկ մենք վերջաբանում ներկայացնենք, թե ինչ ճակատագիր ունեցան մեր պատմության գլխավոր հերոսները։ Աբրամ Ռուբենի Մելիքսեթյանը դատապարտվեց 6 տարի ազատազրկման, ճանաչվելով մեղավոր որպես Մարտիրոսյանի ակամա գործակից։ Մարտին Հարությունի Մարտիրոսյանը որպես գլխավոր հանցագից և որպես գործի կնքահայր դատապարտվեց 8 տարի ազատազրկման։ Դա արդեն 1981 թվականն էր։ Նրանք ազատազրկման ենթարկվեցին խորհրդային միության քրեական օրենսգրքով և իրենց պատիժը կրեցին խորհրդային միության բանտում։ Իսկ ազատվելուց հետո այս մարդիկ գաղութից հայտնվելու էին քաղաքական բոլորովին այլ ռեժիմի կողմից հաստատված օրենքների իրավասության տակ և նոր կառուցվող երկրում՝ Հայաստանի Հանրապետությունը։ Մարտիրոսյանը այլևս այն ունևորը չէր, նրա գրպանում այժմ գաղութում իր աշխատանքի դիմաց ստացած փոքրիկ ռոճիկն էր, որով Մարտիրոսյանը չէր էլ պատկերացնում, թե ինչ կարելի էր գնել։ Այդ 8 տարիների ընթացքում նա շատ բան էր կորցրել, բայց դեռևս Ամերիկա գնալու ցանկությունը չէր մարել։ Գուցե վիրավորանքը կամ գուցե վաղեմի երազանքն իրականացնելու մղումը նրան մի օր հասցրեցին Ամերիկա, այս անգամ առանց որևէ փորձության։ Մեզ հաջողվեց երկար որոնումներից հետո վերջապես գտնել մեր հերոսների հարազատներին, որոնցից և նաև տեղեկացանք նրանց հետագա ճակատագրի մասին։ Պարզվեց, որ Մելիքսեթյանը ազատվելուց հետո վերադարձել է Լոս Անջելես իր հարազատների մոտ, որին հետագայում նաև միացել են նրա ծնողները։ Սակայն Լոս Անջելեսում ապրելուց մի քանի տարի հետո նա պահացել է։ Իսկ ինչ վերաբերում է Մարտին Մարտիրոսյանին, ապա նա ևս մեկնել է Միացյալ Նահանգներ և այսօր բնակվում է հենց այդտեղ։ Սակայն մեր պատմությունը այսքանով չի ավարտվում։ Կա ևս մի փոքրիկ պատմություն Մարտիրոսյանին պատկանող հարստության ճակատագրի մասին։ ԽՍՀՄ-ի մշակույթի նախարարությունը, իմանալով, որ Մելիքսեթյանից արգրաված իրերը գեղարվեստական անգամ թանգարանային մեծ արժեքներ են, հայտ են ներկայացնում Պետամտանգության կոմիտեին այդ իրերը Կրեմլի պետական թանգարան տեղափոխելու խնդրանքով մշտական պահպանության և ցուցադրության նպատակով։ Հարգելով այդ խնդրանքը, Պետամտանգության կոմիտեն այդ իրերի հսկայական մասը տեղափոխում է Մոսկվա։ Ճակատագրի հեգնանք է գուցե, բայց այդ իրերը ժամանակին Հայաստանի սահմանից դուրս բերելու փորձի համար մարդիկ դատապարտվեցին երկար տարիների ազատազրկման, իսկ այսօր այդ իրերը այնուամենայնիվ Հայաստանում չեն։ Բայց Մելիքսեթյանի ունեցվածքից որոշ իրեր, գորգերը, քանդակները, արձանիկները, սրբապատկերները և այլ հուշանվերներ տեղափոխվեցին Հայաստանի պետական պատկերասրահ և պատմության պետական թանգարան որպես ազգային արժեքներ։